10-15 պետություններ, երկրներ. Հայաստան, նաև այսպես Հայաստան, Երևան, Ռուսաստան, Մոսկվա, Բելարուս կամ Բելարուս, Մինսկ, Մոլդովա, Քիշնև, Էստոնիա, Թալին, Ուկրաինա, Կիև, Լիտվա, Վիլնյուս, Լատվիա, Ռիգա, Վրաստան, նույն ժեստով Թիֆլիս, Ադրբեջան, Ադրբեջան, Բաքու, ծաղիկ ժեստի նման է Բաքու, Ղրղզստան, Բիշկեք, Խաչաձև շարժում երկու ղերով, Բիշկեք, Ղազախստան, Աստանա, Ուզբեկստան, Տաշկենտ, Տաջիկստան, Դուշանբե, սպիրալաձև շարժում, Դուշանբե, Թուրքմենիա, Տաջիկստանի նման ժեստ է, Աշխաբադ, ԱՄՆ, Եվրոպա, ԵՆ բացվում է ուղղակիանում, Ասիա, Աֆրիկա, Ավստրալիա, Ավստրիա, Ասիան ավելի մեծ շրջանակով, Ասիան, Ավստրիան ավելի փոքր շարավողով ենք շարժում, կամ այսպես էլ ենք ասում Ավստրիա. Ալբանիա, Ալբանիա, Անգլիա, Բուլղարիա, Ֆրանսիա, Գերմանիա, սպիրալաձև է շարժումը, Դանիա, Պորտուգալիա, Իտալիա, Իսրայել, Իսպանիա, Լեհաստան, Հունաստան, Թուրքիա, Հոլանդիա, Նորվեգիա, Շվեդիա, հաճախ ասում են նաև շ փոքր, Շվեյցարիա, ասում են նաև շ երկար, բայց ավելի գրական տարբերակը իհարկե Շվեդիա և Շվեյցարիա այս տարբերակներն են, Ռումինիա, Հունգարիա, մի ձեռքի ափը ստատիկ, Հունգարիա, Ֆինլանդիա, Եգիպտոս, նաև Եգիպտոս, Իրան, Կորեա, Ճապոնիա,
Հնդկաստան, Չինաստան, Վիետնամ, Վիետնամ, Արևելք, Արևմուտք, Հյուսիս, Հարավ, Սահման.